Գավառը Հայաստանի Հանրապետության 2024 թվականի երիտասարդական մայրաքաղաքն է։ Միջոցառումների պաշտոնական մեկնարկը տրվեց մարտի 28-ին Գավառ քաղաքի Լևոն Քալանթարի անվան պետական դրամատիկական թատրոնում։ Մարզային ու քաղաքային իշխանությունները դիմավորում են այս արդիվ Գավառ այցելած կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարին, նախարարության աշխատակիցներին և Հայաստանի Հանրապետությունում Եվրոպական Միության պատվիրակության ղեկավարին։ Պաշտոնատար Անձինք թատրոնի նախասրահում ծանոթանում են Գավառ համայնքի երիտասարդական հասարակական մշակութային տարբեր կառույցների կողմից ներկայացված էքսպո ցուցահանդեսին, որում ներկայացված են հենց երիտասարդների ստեղծագործություններն ու արտադրանքը։ Բոլորին ասում եմ բարի գալուստ Հայաստանի Հանրապետության 2024 թվականի երիտասարդ մայրաքաղաք Գավառ։ Միջոցառումը շարունակվում է դահլիճում հոգևորականի օրնանքով ու բարեմաղթանքով։ Մեր մտածողներից Հենրիկ Սենկևիչն ասում է, աշխարհի ամենամեծ գանձը երիտասարդությունն է։ Իսկ այդ ամենամեծ գանձը մենք այսօր ունենք որպես գեղեցիկ ու լավ բարոյապես մեծացած ու զարգացած սերունդ, եւ այդ սերունդը ճիշտ օգտագործելու դեպքում ունենանք հզոր համայնք, ինչու՞ չէ, նաեւ հզոր երկիր։ Եվ պատահական չի, որ Գավառը իր այդ ներուժով 2024 թվականին արժանացել է այդ մեծագույն պատվին որպես երիտասարդ մայրաքաղաք Հայաստանի Հանրապետության։ Եվ որպեսզի մեր բոլոր ձեռնարկները պսակվի հաջողությամբ, պիտի տիրոջից խնդրենք իր օրնությունը մեր բոլոր բարի ձեռնարկների համար։ Պաշտոնատար Անձինք էլ Գավառին շնորհավորում և իրենց ելույթներում կարևորում են համայնքի դիրքորոշումն ու վարած քաղաքականությունը երիտասարդական կյանքի զարգացման ու ակտիվացման գործում։ Այս ծրագիրը կարևոր է այնքանով, որ կառավարության շարունակական քաղաքականություն է ցույց տալիս երիտասարդության ոլորտում։ Երիտասարդները իրականում երևի մեր երկրի ամենամեծ հարստությունն է, որովհետև են գաղափարներն ու են ծրագրերը, այն միջավայրը, որ դուք կարողանում եք ստեղծել, ցույց է տալիս այն ճանապարհը, որով մենք պիտի գնանք։ Ու մեր կառավարության ամենակարևոր անելիքներից մեկը ձեզ համար այդ հնարավորությունները ստեղծելն է և ձեզ աջակցելն է։ Հաջող մեկնարկ, նորանոր հաջողություններ և ևս մեկ անգամ շնորհավորում եմ։ And we will stand by you. Ես շատ ուրախ եմ, որ համագործակցությունը լինելու մեր միջև, եւ ես պատրաստ եմ տարվա ընթացքում մի քանի անգամ գալ Գավառ, շարունակել քննարկումները, հասկանալ երիտասարդության բաները եւ ամենակարևորը լսել երիտասարդներին, կողմնորոշվել, թե ինչպիսի նախաձեռնություններ մենք կարող ենք միասին իրականացնել։ Վստահ եմ, որ այս ծրագիրը հնարավորություն կտա մեր երիտասարդների ներուժը բացահայտելու, իրենց համայնքի զարգացման մեջ ներգրավելու և դրանով ավելի զարգացած Գավառ ունենալու։ Գավառ համայնքի ղեկավար Գուրգեն Մարտիրոսյանն էլ իր խոսքում ընդգծեց, որ սա Գավառի երիտասարդական մայրաքաղաք դառնալու ցանկության երրորդ փորձն էր և վստահեցրեց, որ ապահովվելու է ծրագրերի իրականացման հաջող ընթացք։ Մենք պարտությամբ ու պատրաստականությամբ ենք գրում այդ տիտրոսը։ Դրական ինքնակառավարում իրականացնելիս մենք մշտապես հաշվի ենք առել համայնքում երիտասարդների դերի բարձրացումը, նրանց հետ տարբեր ձևաչափերով համագործակցությունը, և ունենք արդեն ձևավորված ու աջակցված համագործակցություն։ Միջոցառման շրջանակում կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության և Գավառի համայնքապետարանի միջև կնքվում է հուշագիր, որի նպատակն է խթանել Գավառ համայնքի երիտասարդական կյանքի ակտիվացումը, աջակցել երիտասարդների նախաձեռնություններին, նպաստել ենթակառուցվածքների զարգացմանը և երիտասարդական կազմակերպությունների ծրագրերի իրականացմանը։ Նախարար Ժաննա Անդրեասյանը Գավառ համայնքի ղեկավար Գուրգեն Մարտիրոսյանին հանդիսավոր հանձնում է նաև հավաստագիր Գավառի 2024 թվականի երիտասարդական մայրաքաղաք դառնալու համար։ Միջոցառումը շարունակվում է տոնական համերգով։ Իրենց կատարումներով տրամադրությունն էլ ավելի տոնական են դարձնում, ինչպես Գավառ համայնքի արդեն հայտնի ու շնորհալի երիտասարդները, այնպես էլ հրավիրված արտիստները։ Ալվարդ Մանուկյան, Վարդգես Խաչատրյան, Սարգիս Ալավերդյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։